Հայ-թուրքական սահմանը հսկող Անիպեմզա գյուղում 5-րդ դարի եզակի հրաշքում երերույքի տաճարում Սուրբ Պատարագ մատուցվեց Շիրակի թեմի առաջնորդի ձեռամբ։ Տաճարը վաղ քրիստոնեական շրջանի շինություն է, որն իր մեջ պահպանում է անտիկ ճարտարապետության ավանդույթները։ Մասնագետների գնահատմամբ այն վաղ միջնադարյան կառույցներից ամենամեծն է։ Տաճարը հսկա բազիլիկ է կառուցված աստիճանաձև հիմքի վրա։ Այսօր կիսավեր տաճարում եկեղեցական ծիսակատարություններ չեն անցկացվում։ Այստեղ գալիս եմ համավարության, հաճախակի են այցելում, հարսանիքների ժամանակ նույնպես տեղ այցելում են, մոմեր են վառում։ Եթե ոչ մեր սերունդը, հաջորդ սերունդները պիտի տեսնեն վերականգնումը։ Վաղ թե ուշ։ Բայց ցանկանում են, որ մեր սերունդը կարողանա տեսնել։ Իտալացի մասնագետները փորձել են վերականգնողական աշխատանքներ կատարել եւ առաջարկություն ներկայացնել տաճարն ընդգրկել ՅՈՒՆԵՍԿՕ-ի պահպանվող հուշարձանների ցանկում։ Հաճախակի շաբաթօրյակներ են կազմակերպում, յուրաքանչյուր քար համարակալված է, այսպես սրբությամբ վերաբերվում ենք բոլոր շրջակա, նույնիսկ հենց այնպես ընկած քարին, որովհետև դա իր վրա կրում է դարերի պատմությունը։ Պատերի ներսում ամրացման աշխատանքներ են կատարել, ուրիշ գործ չի կատարվել այստեղ։ Այդ եղել է երևի 2003 թվականին, այս բետոնները երևում է ամրացման աշխատանքները։ Այն այսօր պահպանվում է որպես ՅՈՒՆԵՍԿՕ-ի հուշարձանների պահպանության շրջանակներում պահպանվում է որպես հատուկ նրա անմիջական կամ ամբողջական տեսքը պահպանվում է որպես մակետ մխիթարյան միաբանությունում։ Շատ կարևոր է եկեղեցու առկայությունը հատկապես սահմանամերձ գյուղերում, որովհետև այստեղ մենք յուրատեսակ ուժ եւ կորով ենք ստանում։ Թեմի առաջնորդն իր քարոզի ժամանակ խոսեց նաեւ այս օրերին սահմանում տիրող վիճակի, հակառակորդին հայի տեսակի մասին նորից հիշեցնելու եւ պարտադրելու հասկանալ. մենք սովորական ազգ չենք։ Դարձյալ պարտադրվել է մեզ պատերազմ։ Եվ ահավասիկ այս պատերազմի մեջ ինչ պետք է անենք մենք, դարձյալ մնանք միայնակ, դարձյալ ուժերը մենակ մեր վրա դնենք, հույսները մեր վրա դնենք, թե Աստծուն բերենք մեզ օժանդակ, օգնական, ապավեն և խաչի զորությամբ, Քրիստոսի հարության զորությամբ, Քրիստոսի հարության նկատմամբ հավատքի զորությամբ, մեկ անգամ ևս ցույց տանք թշնամուն, որ մենք ապրող, հաղթող, մահից հետո էլ հարություն առնող ժողովուրդ ենք։ Եվ այդ հասկացողությունը ըմբռնելու համար հակառակորդին պետք է պարտադրել դա հավատքով, որպեսզի թշնամին չկարծի, թե մենք սովորական ազգերից մեկն ենք։ Մարիամ Խալաթյան, Արման Գասպարյան, Օրագիծ։